Երկրորդ փուլը ընդգրկում է այն հարցերը, որոնց լուծումը դեռ պիտի բանակցվեր։ Այսինքն դրանք ոչ թե իրականացվելիք հարցեր էին, այլ ընդհանրապես նշмарում էին այն հարցերը, որոնց շուրջ պետք է գալ համաձայնության։ Այսինքն մենք խաղաղությունը արդեն հաստատել ենք, լիարժեք։ Բանակցում ենք այլ չլուծված հարցերի մասին։ Եվ որոնք են այդ հարցերը։ Քելբաջարի եւ Լաչինի վերադարձ Հայաստանը Լեռնային Ղարաբաղին միացնող միջանցքի պահպանումով, սա չլուծված հարց է, ինքը որպես նպատակ արտացոլվում է, բայց չլուծված հարց է։ Եվ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի սահմանումը ՄԱԿ-ի կամ ԵԱԿ-ի հովանու ներքո Լեռնային Ղարաբաղի բնակչության ազատ կամարտահայտման հիման վրա։ Այսինքն այս երկու նպատակը հռչակվում է, բայց դրանց իրականացման եւ քայլերի շուրջ դեռ պետք է շարունակվեին բանակցություններ։ Սա ինչ է նշանակում։ Օրինակ, ով որ դիվանագիտության մեջ այդքան էլ թրծված չի, ես դες ասեմ, երբ որ չլուծված հարցերը առանձնացվում են մի փաթեթի մեջ, դա նշանակում է, որ այդ հարցերի լուծումը դառնում է փոխկապակցված։ Դրա մասին 2021 թվի հունվարի 14-ի իր հոդվածի մեջ գրել է Յուրի Պապովը, որը այն ժամանակ համանախագահն էր Ռուսաստանի կողմից։ Ինքը գրել է, որ вопрос передачи Кельбаджара и Лачина будет решен в увязке с определением конечного статуса Нагорного Карабаха. Այսինքն Քելբաջարի եւ Լաչինի ոչ միջազգային մասի վերադարձի հարցը պետք է լուծվի կապված Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հաստատման հետ։ Հիմա ես բացատրեմ այս մեթոդոլոգիան ինչա նշանակում։ Սա նշանակում է հետևյալը, քանի որ գրված է, որ Լեռնային Ղարաբաղի վերջնական ստատուսի լուծումը պետք է կատարվի հենվելով բանի այդ Լեռնային Ղարաբաղի բնակչության կամարտահայտման հիման վրա անցկացված հանրաքվեի վրա, որտեղ պետք է դրվեն հարցեր, որոնք ոչ մի սահմանափակում չունեն եւ բոլոր կողմերը դրանց արդյունքի հետ պետք է համաձայնեն։ Սա նշանակում էր, որ այդտեղ շարունակում էր մնալ հայկական եւ ադրբեջանական շահերի բախում, հասկանում եք։ Օրինակի համար ադրբեջանցիները պետք է պնդեին, որ գիտեք ինչ եկեք վերադարձնենք Լեռնային Ղարաբաղի բնակչության բանը Լեռնային ադրբեջանական մասը, ընդ որում իրանք արդեն մեծ աճել են, այն ժամանակ այսքան էին, ընդամենը 45000 են, հիմա 150000 են դառել, պետքա ուրեմն այդ բոլորին այնտեղ մտցնել։ Հայերը պետք է պնդեին, որ չէ, այդպես բան չկա, պետք է պահպանենք համամասնությունները եւ այլն։ Այս հարցերի շուրջ երբեք, ես պատասխանատու ձերով ասում եմ, երբեք ձեռք չէր բերվելու որևէ համաձայնություն։ Եվ բոլորը գիտակցաբար գնում էին այս պլանի իրականացմանը, որովհետև այս հարցերի շուրջ, քանի որ չէր ձեռք բերվելու համաձայնություն, ամբողջ իրականացումը խաղաղության պլանի կավարտվեր առաջին փուլի իրականացմամբ։ Ինչը նշանակում է, որ Հայաստանը եւ Արցախը լեգիտիմորեն կպահպանեին իրենց վերահսկողությունը ամբողջ Լեռնային Ղարաբաղի Արցախի վրա, գումարած դրան Քելբաջարն ու Լաչինը, ընդ որում երաշխավորված խաղաղության պայմաններում։ Սա էր ամբողջ այս պլանի էությունը։ Իսկ եթե հանգարցակի Ադրբեջանի համար շատ կարևոր դառնար Քելբաջարի եւ Լաչինի ոչ միջանցքային մասի վերադարձը, Ադրբեջանը պետք է գնար արմատական զիջումների Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերջնական կարգավիճակի հաստատման հարցում։ Այսինքն ստեղծում էինք խաղաղություն, իսկ օդում կախում էինք ապագա սերունդների համար մի հնարավորություն, որ ի վերջո կարող է Քելբաջարը հետ գնա Ադրբեջանին, բայց Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման գնով Ադրբեջանի համար։ Այսինքն ես չգիտեմ, սրանից լավ պլան մեկ էլ բանն էր 97 թվականի փուլային պլանն էր։ Դրա մասին խոսանք, եթե հարցեր հնչեն, բայց սա իրականում
Ես չգիտեմ, այստեղ թերությունը որն է, այս պլանի մեջ։ Այսինքն ոնց կարելի էր ստանալ սենց այսպեսի պլան, ընդ որում երկու անգամ, մի անգամ ապրիլին 19 թվականի, մյուս անգամ արդեն հունիսին եւ ուղղակի չընդգրկվել այս բանակցությունների մեջ ամբողջ սրտով, եռանդով, ջերմեռանդությամբ, որպեսզի մենք ստանանք այս իրանալի խաղաղությունը։ Եվ սա այս հարցադրումը մեզ շատ տենց բան ձևով բերում է դեպի երկրորդ հարցը, թե ինչ է եղել այս պլանին Նիկոլ Փաշինյանի, շատ սահուն ձևով մենք գալիս ենք այս հարցին։ Ինչ է եղել Նիկոլ Փաշինյանի պատասխանը այս պլանին։ Ուրեմն նախ եւ առաջ արձանագրենք, որ Նիկոլ Փաշինյանը իր պատասխանը չի հրապարակել։ Չի հրապարակել։ Ինչպես նաեւ իդեպ չի հրապարակել Լևոն Տեր-Պետրոսյանի պատասխանները, չի հրապարակել Ռոբերտ Քոչարյանի պատասխանները Մինսկի խմբի համանախագահության առաջարկներին, չի նաև հրապարակել Սերժ Սարգսյանի պատասխանները բացառությամբ իր դիմումին Պուտինին։ Գիտեք, երկու հատ նամակ է հրապարակել եւ բնականաբար չի հրապարակել Նիկոլ Փաշինյանի պատասխանը։ Մենք հարց է չէ առաջանում։ Քեզ եկել է 2019 թվին սենց փաստաթուղթ։ Խաղաղություն, Ղարաբաղի դե ֆակտո անկախություն եւ դուք վազեիր ես բանակցելու։ Դու ինչ ես պատասխանում։ Դու 3 տարբերակ, ես արդեն ասացի, 3 տարբերակ ունեիր։ Կամ պիտի անմիջապես սրանից բռնվեիր, գնայիր խաղաղության հասնելու նպատակին։ Ես հիմա ապացույցներ կբերեմ, որ Ալիևը համաձայն էր։ Ես այդ ապացույցներն կբերեմ։ Երկրորդ տարբերակը գոնե շարունակեիր բանակցել, ասեր լավ, այս պլանը ունի խնդիրներ, ես առաջարկում եմ այսպիսի փոփոխություններ, եւ երրորդ տարբերակը դա պատերազմի տարբերակն է, երբ որ դու ոչ մի բան չես պատասխանում։ Դու թքում ես միջազգային հանրության ճակատին։ Ֆրանսիայի, Ամերիկայի, Ռուսաստանի ճակատին ես թքում։ Ամբողջ միջազգային հանրության առաջ։ Դու չես պատասխանում այս պլանին։ Հիմա այս առումով մենք հələ որոշակի պատասխան չունենք, չէ՞, որովհետև Ռուբեն Ռուբինյանը ասում է մենք ոչ թե մերժել ենք, մենք գտնվում ենք գնահատման փուլում։ Փաշինյանն էլ է նման մի բան ասում է մենք ուսումնասիրում ենք այդ բանը առաջարկը։ Հիմա որ դուք հասկանաք այդ ասածների աբսուրդը, ես ձեզ ուզում եմ պարզ փաստի առաջ դնել։ Հայաստանը ստանում է այդ առաջարկները 2019 թվականի ապրիլին եւ հունիսին եւ մինչեւ ընդհուպ 2020 թվականի սեպտեմբերի 27-ը, երբ Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի վրա եւ Ղարաբաղի վրա, գտնվում է գնահատման փուլի մեջ։ Պատասխան չի տալիս։ Այսինքն ինչքան ժամանակ է պետք, որ դու պատասխանես այս առաջարկներին։ Ես այս հարցը իզուր չեմ դրում, մի հատ պատմական օրինակ եմ ուզում բերեմ։ Գիտեք, որ ասենք 1904 թվականի ռուս-ճապոնական պատերազմը սկսել է այն պատճառով, որ Նիկոլայ II-ը ժամանակ չի գտել Ճապոնիայի նոտաները եւ նամակները կարդալու համար։ 3 ամիս մարդիկ ուղարկել են ինչ որ բաներ են, վեճեր են եղել, չի պատասխանել։ Մինչդեռ եթե պատասխաներ ու ինչ որ ընդառաջ ինչ որ քայլեր աներ, այդ պատերազմը չէր լինի։ Մի պատերազմ, որը այնքան խայտառակ պատերազմ դարավ Ռուսաստանի համար, որ սկսվեց առաջին ռուսական հեղափոխությունը, դրանից հետո կորուստներ, կորցրեցին Սախալինի կեսը եւ այլն եւ այլն։ Բայց այդ խայտառակությունից հնարավոր էր խուսափել, բայց Ռուսաստանը մեծ երկիր է, ինքը իրեն կարա թույլ տա նման կորուստներ։ Էլի սխալ էր, բայց կարա թույլ տա նման կորուստներ։ Ռուսաստանը չկործանվեց այդ պատերազմից։ Հայաստանը կործանվում է, Արցախը ոչնչացավ։ Նիկոլ Փաշինյանը չի պատասխանել, իսկ հիմա ես դες կապացեմ ավելի ճիշտ, ինքը պատասխանել է։ Ինքը չի պատասխանել դիվանագիտական խողովակներով։
ինչպես մենք հասկանում ենք Փաշինյանի եւ Ռուբինյանի բացատրություններից, բայց ինքը պատասխանել է հրապարակային իր ելույթներով եւ քայլերով։